Bă, dacă ai corpul și ramantar, când apet vă dă seama. Բարնայք, սպաներ, զինվորներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն պարոնական։ Առաջին հոգացյալ հերթապոխի մասնակից զինվորներս։ Մենք պետք է արժանապատիվ կերպով մշտապես պատրաստ լինենք պաշտպանել մեր հայրենիքի ամեն միլիմետրը։ Ձեզնից լավ այդ ամենը ոչ-ոք չի կարող պատկերացնել, քանզի հենց դուք եք այն առաջամարտիկները, ովքեր ամենօրյա անքուն հերթապահությամբ իրականացնում այս պատվավոր առաքելությունը և կոչումը։ Ես ուզում եմ ձեզ հաջողություն մաղթել, անփորձանք հերթապահություն մաղթել և ասել, որ մենք ձեր թիկունքում ենք, ձեր թիկունքը ամուր է և վստահ եմ, որ դուք էլ ձեր հերթին ամուր եք պահելու մեր հայրենիքի ձեզ վստահված սահմանի հատվածը։ Շնորհակալ եմ։